Ավակ լեյտենանտ Միհրան Ավդալյանն է, որի քաջակործությունների մասին 44-օրյա պատերազմի օրերին արդեն լեգենդներ էին շրջում։ Միհրանը ծնվել է Արմավիրի Ջանֆիդա գյուղում զինվորականի ընտանիքում։ Հայրն Արցախյան գոյապայքարի ակտիվ մասնակից էր, Սև Հովազ ջոկատի անդամ, իսկ պատերազմից հետո անցել էր ծառայության նոր կազմավորվող հայկական զինուժում և ծառայել հանրապետության տարբեր զորամասերում։ Ուստի Միհրանի համար հարազատ էր դարձել զինվորական կարգապահությունն ու առօրյան։ Միհրանի մանկությունը անցել է տարբեր զորամասերում։ Միհրանը փոքրուց սերա ունեցել զենքի որսորդության, ձգնորսության հետ։ Հենց մանկուց այնքը սիրել այդ գործը, այդ սպայական գործը, զենքը, զինամթերքը, ինքը ռազմագիտության դասերին ենքան ակտիվ էր, ենքան լավ էր ամեն ինչ անում, որ իրանից էին սովորում, սենց կարելի ասել, չգիտեմ, ըստ ամեն ինչի իր համար սկսվում էր հենց դրանից, հայրենիքից։ Դպրոցն ավարտելուց հետո Միհրանը զորակոչվում է բանակ ծառայում Արցախում։ Ժամկետային ծառայության 2 տարին դեռ չբոլորած երիտասարդ տղան դիմում է գրում Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան ընդունվելու և այստեղ ուսանում 4 տարի։ Առանց վիճակահանության մասնակցելու էլ Միհրանը ցանկություն է հայտնում սպայական ուղին սկսել Արցախի առաջնագծից։ Ինքը իր պոստը, իր զինվորին, իր զենքը ամեն ինչից առավել էր գնահատում։ Իր համար առաջնահերթ, առաջնագիծ, նոր ընտանիք, նոր հարազատ։ Ինքը այնքան էր տարված ծառայությունը, որ զինվորներին ասպետ իմ երեխեքը։ Տեսակով շփվող, ընկերներին հասնող, հարգող, իր սիրված էր թե հրամանատարության մեր կողմից, թե ենթականների կողմից։ Իր տեսակով միշտ տարբերվել է, թե առօրյա ծառայության ընթացքում, թե մարտական հերթապահության ընթացքում։ Գումարտակի հրամանատարը նշում է, ավագ լեյտենանտ Ավդալյանին հատուկ էր յուրօրինակ խիզախությունն ու անվեհերությունը, որոնք էլ ավելի արտահայտվեցին պատերազմի հենց առաջին ժամերից։ Արկերի առաջին պայթյուններից րոպեներ անց ընտանիքին առավել անվտանգ վայր ճանապարհելուց հետո մարտական հնակետ են բարձրանում նաև Միհրանի հայրն ու կրտսեր եղբայրը։ Նույն պոստում ենք եղել, ես փոքր որդիս, Միհրանը Եղազարյան Էդիկի հետում գալիս էր, գլուխը բռնում էր, ասում էր՝ «Լավ, տնից 3 հոգի մե պոստում»։ Ասում դե ինչ անեմ, Էլո ջան, իմ համար ինչ տարբերություն, դու ես Միհրաննա, թե մյուսնա։ Նախկին զինվորական անձամբ է ականատես լինում որդու սխրանքների ու մարտական գերազանցմտություններին, հետևում թե որդին ինչպես է մարտվարում, ինչպես խոցում, թշնամում է ծաթիր զինտեխնիկա և կենթանի ուժ։ 9 հոգով ցելի գնդի հարձակում են հետ տվել։ Այդ ընթացքում խփել են 13 բեմպե, 6 տանկ, ու տենց 3 օր ես ականատես եմ եղել, թե 4-րդ գումարտակը ինչերի միջով անց է, օրը աղել երևի 8-9 անգամ հարձակում է աղել 4-րդ գումարտակի վրա ու անարդյունք, ոնց են կել են, նենց ջարդվելով հետ են գնաց է։ Մեծաքանակ տեխնիկա խոցվե, իր շնորհիվ Միհրանի, ես վստահ եմ, որ հակառակորդի գրոհը կանգնեց հենց այդ խոցումների։ Սակայն այս ընթացքում Թալիշից թշնամին սողոսկում է մատաղից և անհավասար ուժերի հետևանքով մեր տղաները ստիպված են լինում նահանջել։ Հենց այս թեր օրերին էլ լույս աշխարհը գալիս Միհրանի երկրորդ որդին, որին անվանակոչում են ի պատիվ Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանին։ Ասում էր՝ Ռոբերտ եմ դնելու տղայի սաննատեմ։ Մենք ասացինք, թե ինչի համար էլի հենց Ռոբերտ, մեր ազգության մեջ էլ չկա այդ անունը, ախպերին միր մամջան, դու չգիտես, Ռոբերտը հենց տղայ է, որ իր անունը պետք է ես դնեմ, որտեղ ինքը շատ մեծ հերոս է։ Հրամանատարը Միհրանին առաջարկում է մի քանի օրով մարտադաշտից բացակայել նորածին տեսակցելու համար, սակայն երիտասարդ զինվորականը հրաժարվում է։ Ասաց, հետը գնամ է 3 օր տղուտտես, խոխին տես, նոր գկաս, ասես վրաս նայց զորքին, ասես բես երեխեքին ումը թողեմ, որ ես համեն երեխուն տենամ։ Եվ այդպես էլ փոքրիկ Ռոբերտին չհասցրեց տեսնել, հոկտեմբերի 1-ին Թալիշի կողմում 7 զինվոր շրջապակման մեջ է ընկնում, Միհրանը վտանգելով սեփական կյանքը մտնում է արդեն թշնամու հսկողության տակ անցած շրջան և տղաներին ողջ ու առողջ դուրս բերում անվտանգ վայր, եւս 8 զինվորի փրկում է հաջորդ օրը, որի համար պարգևատրվում է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Ասենք շնորհավորում էին, ասում էին երեխե, շնորհավորում ենք Միհրանը 2-րդ աստիճանի շքանշան ստացել, էլ ինչ ես ուզում, ես ասում եմ, ես բան չեմ ուզում, էդ էլ չեմ ուզում, ես իմ երեխուն եմ ուզում։ Երբեք մի քայլ հետ չի գնացել, ասենք
մտածի կարողա դրանով ինքը փրկվի, այլ հակառակը մտածել եմ նա պահեմ մինչև տղեկը գան հասնեմ։ Ամսի 4, 5, 6, 7, 8, այդ 4 օրը վարանգաթախ բարձունքը, լուլասազի բարձունքը, ահա որ դաժան մարդերը աղետ է, այդ տարածքը պահելա գնդի հետախուզական վաշտը, Միրանի ու մյուս սպաների գլխավորությամբ։ Եվ հենց այս բարձունքը պաշտպանելիս էլ ավագ լեյտենանտ Միրհան Ավդալյանն ընկնում է հերոսի մահով։ Զոհվելու ժամանակ էլ Միրանը դաժան զինվորին գրգե պարկելա, ինքը զոհվելա, զինվորը փրկվելա, այդ զինվորը այսօր կա։ Հասմիկն անընդհատ հիշում ու վերհիշում է վերջին հանդիպումը, ասում է տարօրինակ զգացողություն ուներ ամուսնուն ճանապարելիս։ Եկավ տուն, բոլորիս ջերմ համբյուրեց, մի յուրօրինակ ձևով, չգիտեմ, ուրիշ ձևով գրկեց, համբուրեց ու հաջող արեց, դե ես էլ դուրս եկա իրան ճանապարեցի, ինքը շտապում էր։ Անդհատ ինչ-որ ներսից ոնց որ ինձ մեկ ասեր կանգնացրու, թող չգնա, բայց չգիտեմ, հետևից գորացի, թե չլսեց, ուզում էի ասեի մի գնա, որտեղ վատ բան եմ զգում։ Սակայն համոզված էր, ոչ մի կանխազգացում Միրանին հետ չէր պահելու իր զորքի կողքին լինելուց։ Ինքը հաստատ իր զինվորներին մենակ չէր թողի։ Հավարտանում եմ նրանով, որ իմ երեխեն այդքան ազգասեր էր, այդքան ընկերասեր էր, այդքան հայրենիքասեր էր, բայց չի փակում եմ բացը, որ ինքը հիմի չկա, չի փակի երբեք, ինչքան էլ իր առածները, իր սխրանքները մեծ լինեն։ Այս ցավը ահա որ մեծ է, որ Միրանը զոհված է, չէ, բայց այսօր իր առած գործերը, որ նայում ես հետ, կան մարդիկ, որ իր շնորհիվ այսօր ապրում են, կան ընտանիքներ, որ այսօր Միրանի շնորհիվ ծաղկում են ու ծաղկելու են, դա արդեն ինչ-որ տեղ սփոփանք է մեզ։ Սփոփանք է իր առած գործը, սփոփանք է իր նվիրվածությունը։ Հայրենիքի սահմանն ազնվիրաբար պաշտպանելու համար ավագ լեյտենանտ Միրհան Ավդալյանը հետ մահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Կապիտան Արմենակ Ավդալյանն էլ վստահեցնում է, հերոս որդու օրինակով կդաստիարակեն ու կմեծացնեն Միրհանի երկու որդիներին, հայոց բանակի ապագա երկու զինվորներին։ Ձեր մեր 18 տարեկան զինվորը ամբողջ աշխարհին ապացուցեց, որ ինքը անպարտ է։ Ես չեմ համարվում պարտված, մեր 18 տարեկան զինվորն ու մինչև գումարտակի հրամանատար չեմ պարտվել։ Ցանկացած 18 տարեկան զինվորի դեմ այսօր մեր ամբողջ ազգը պիտի գլուխ խոնարի, թե զոհվածին, թե ողջմնացածին, որտեղ այսօր կռվան իրանք մի քանի բանակի դեմ ու ամենաուժեղ բանակների դեմ։ Միրանը իմ համար հերոսի կերպար է, և եթե կա սերունդներին կրթելու, դաստիարակելու, ինչ-որ մեկին մատնանշելու, որ հայրենասերի կամ հերոսի կերպարների մեջ, դրանցից մեկը Միրհան Ավդալյանն է։ Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տեր-Աստվածադրյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։